Պաշտոնական Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարությունը նոր հաղորդագրություն տարածեց, Best Times-Կետրուն գրում է. Լեռնային Ղարաբաղում մարտական պատրաստվածության պահպանման ուղղված գործողությունների շրջանակում ռուս խաղաղապահները համալիր պարապմունքներ են անցկացրել 27 դիտակետում։ Այս մասին ասվում է ՌԴ Պաշտպանության Նախարարության տեղեկագրում։ Ինչպես հաղորդվում է, պարապմունքի ընթացքում զինծառայողները քայլեր են մշակել հնարավոր խախտումները, սադրիչ գործողությունները կանխելու և դիտակետերի դեմ հարձակումը հետ մղելու ուղությամբ։ Ազդանշան ստանալուն պես խաղաղապահները հատու գործողությունների են անցել հանդերձանք և զենք ստանալով, այնուհետև արագ դուրս են եկել գտնվելու վայրից և գրավել պաշտպանական դիրքերը։ Պաշտպանության ուժեղացման համար գործարկվել են զրահափոխադրիչներով ստորաբաժանումները։ Մարզումներին մասնակցել են նաև ռուսական խաղաղապահ զորակազմի ականանետային հաշվարկները։ Հրետանավորները գործողություններ են մշակել ուղված կրակային կետերը զբաղեցնելուն, նշված կետերը թիրախավորելուն հետախուզությանը և կրակային դիրքերի փոփոխությանը։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 9-ին Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների տեղակայման շուրջ պայմանավորվածություն են ձեռք բերել։ Ստորագրվել է հայտարարություն, որով Ադրբեջանին են անցնում Արցախի 7 շրջանները։ 7 շրջանները՝ Շուշին ու Հադրութը բացառությամբ մի գյուղի, գյուղեր Ասկերանի ու Մարտուն ու շրջանից, ինչպես նաև Մարտակերտի շրջանի Թալիշ և Մատաղիս գյուղերը։